Բարի ուշ երեկո, իմ սիրելի հետևորդներ։ Եկել եմ երկու խոսքով ձեզ ասեմ, թե ուր եմ պատրաստվում գնալ, ուր ժամը։ Հիմա ժամը 9:20 է։ Պատրաստվում եմ, եղբորս պրիսյագն է, ամսի 28-ին, պատրաստվում եմ, որ պետք է ուշ ժամի դուրս գանք, որպեսզի առավոտյան այնտեղ լինենք։ Մի խոսքով, ինձ հետ վերցրել եմ մի քանի մանր-մունր բաներ, առաջին անհրաժեշտ պարագաներ, դեղորայք, մեղորայք, մի խոսքով, այնտեղ եթե կարողանամ մեքենայի մեջից էլի վիդեոներ կնկարեմ, որպեսզի ձեզ ցույց տամ։ Իրականում շատ լարված եմ, որովհետև սենց էմոցիաներով խառնված, չգիտեմ, բառեր էլ չեմ գտնում ասելու։ Առաջին անգամ եմ, ճիշտն ասած, կյանքիս մեջ լինում պրիսյակի, ոչ մի անգամ չեմ եղել, չգիտեմ այդ ոնց ա լինելու, ոնց ա կատարվում ընդհանրապես։ Կնկարեմ, բայց իհարկե ոչ բոլորը, որովհետև ինձ թվում է բոլորդ էլ հասկանում եք, որ դա չի թույլատրվում և ինձ թվում է տեղ-տեղ բաներ կան, որոնք ռազմական գաղտնիքներ են և այլն, և այլն, և այլն։ Հատվածներ կնկարեմ ու տենց ձեզ կներկայացնեմ։ Առայժմ, սիրելիներս, մինչև այս վլոգը կտեղադրեմ, դուք չեք մոռանում նաև բաժանորդագրվել իմ ալիքին։ Բայ բայ։